Հարց աշխարհի մայրերին։ Ձեր երեխաներն են իրենց խաղալիքները, կոնկրետ տվյալ դեպքում հարցը վերաբերում է լեգոյասեր երեխաներին, ծնողներին։ Բերում լցնում են սեղանների վրա խոհանոցի ու իրենք գնում են, ասեք, հեռուստացույց են նայում։ Մի հատ խնդրում եմ կոմենտներում ավելացնեք, ասեք, ձերոնք Հելեն իմոնց նման, մի քիչ հանգստանամ շունչ քաշը։ Առավոտվանից դեպի 6 անգամ այստեղ իրենց խաղալիքները հեռացրել եմ, այստեղից իրենց ընդհանրապես ասել եմ, խաղասենյակը տեղափոխում են, գոնե թող գնան այս ինչար սենյակա, հեռուստասենյակը թող գնան գոնե խաղան։ Մտիկներն արում խաղալիքները թող են գնացել են, բան չունեմ ասելու։ Այդ առիթով, ինչպես ասում են ոցոր, պշտերը թոթափելու առիթով կարող են այդ սուրճ խմել, թեթևանալ ու անցնել գործի։ Հիմա լիքիս որ եկել է արդեն։ Առաջ լիթին ենք սպասում, ասում են տեսա երեխեն գա, անցնենք գործի։ Հիմա լիլիթ եկելա, հանգիստ ենք, ասում երեխեն արդեն եկելա, ինչ գործ, ինչ բան։ Ու այդենց ասելով ոչ ման չեք ուզում անել, բայց հայրենիքը կանչում է, պետքա սուրջ դնենք, պետքա սուրջ խմբի։ Հարա, ես էլ գիտեի դրել ես սուրջը, սուրջի հետ ամեն ինչ ունենք, չիր ունենք, շոկոլադ ունենք։ Կուզես ես դնեմ։ Երեք խոհարարական դաս ունեի, չէ, հացի դաս ունեի։ Վերջում թխում ենք, պատրաստում ենք, սովորում ենք ամենավերջում սուրճ ենք դնում ու վաղարդատոմս հետ ինչ որ արել ենք, նոր գրում ենք։ Սկզբից ու ընթացքում ոչ մի բան, ասում եմ, մի գրեք, պետքա անեք, հասկանալ, գավ, տեսնեք, հետո նոր կգրեք, ինչ է կարել ու վաղարդատոմսը, բայց ու այդ ամենալավ պահը այդ նստել վաղարդատոմս գրելու սուրճ խմելն է, սուրճը վերջում ա գալու, սուրճը դնում ա օպերատորը։ Երեք ամուսնյակը սուրճը, ասես ամուսնյակը սուրճը կդնի, սուրճը դրեց սերով սուրճադնում, ամտիր սուրճադնում, ու սենց կանակնեց համանկա ողակի, բոլորը միևնույն ժամանակ ինչ-որ գում արեցին այդ սերով սուրճը, ու բոլորը միևնույն ժամանակ ինձ մի հատ հիացմունքի խոսքերով, ճիչերով, նույնիսկ ծափահարություններ հնչեցին իմ կողմից։ Բացած ծիծաղել է, բոլորը միասին ուզում ակցիա տվեցին, ինչ ես ընդհանրապես, ու իրոք շատ, այդպեսի մի բան տեսարան էր, ես կշարունակեմ սիրելիս։ Դուրս գլուխներս մի քիչ հանդարտվի։ Իրականում առավոտվա տան գործ եմ անում, հաց եմ թխում, տուն եմ մաքրում, դասավորում եմ, ես կողմենքով, ես մեղրը չբացեցիք, երեք օր արելի թե եկելա, մենք դեռ չենք հասցնում մեր մեղրը բացել։ Այսօր կբացեք, այսօր ես օրնա, բացեք համել է, ես կողմենքով պետք է, արդեն ասել եմ, տարածել եմ լուրը, որ մեղրը եկել փեթակով։ Այս միջերը սա լրիվ ուրիշ պատմություն է, այս փեթակի պատմությունը, հատուկ ինձ համար, իմ պատվերով հայրս ու իր ընկերը Հայաստանում բնական է, Աշոտը, չգիտեմ Աշոտ ասեմ, Աշոտ ձյաձյա ասեմ, պարոն հող, ասեմ կարող է ջղայնանա, ինչևից է գնացել են եղել Նածոր մեղվագործի տանից, փեթակը վերցրել են, ընթացքում են բլոգ են նկարահանել, շատ մանրամասը, մանրակրկիտ, կտեղադրենք այս օրից թվում է, հուսում ես բացում ենք, սուրճը խմում ենք, մեղվի փեթակը բացվում, ներկայացվում է մեր հայազգի։ Նացինք։ Եղինե, պրիվետ, ես այսօր շրջագայում ենք,
Ես ապայի տնկերն եմ, ես եմ խնդրեմ կո երիտասարդ պապան, ողջեմ։ Ընկերս, գնում ա մեղը բերելու։ Այսօր փոքր վիդեոներով կփորձեմ ես որոշ բաներից տեղակ պահեմ քեզ, ինչա կատարվում։ Հեսա վերել ա բանգեն, ահա, դնում ենք ու շարժվենք, մի երկու ժամից կշարժվենք հարսանիքի եմ, դեյս կետա մեղրը վերցնենք, նորավանքում էլ նորապսակները, ոբշեմ ընդե իրանց արարողություններն են անելու, նորավանքը կաշխատեմ ցույց տամ, ոբշեմ կտենանք, աղջիկը տեսելա, մնում ա որ դուք էլ տենաք, դե առայժմ լավ, մնացածը հետո, ես էլ մեր շենքը կաղակարոտացել ես, ահա, խնդրեմ, դե առայժմ։ Հեղինե ջան, ուրեմն մեր ճանապարհը շարունակեցինք, հասել ենք Արարատյան դաշտավայր, և մասի սարերն են, եթե երևում ա, չգիտեմ, այստեղ շատ ուժեղ արևա, չգիտեմ ոնց ա երևում, ես էլ մեր Արարատյան դաշտավայրը, ահա Արարատ, ընդեղ Եղիկնաձոր, և այլը, մենք շարունակում ենք հաջորդ կանգառը նորավանք, նորավանք, բական։ Հեղինե ջան, հիմա մտանք նորավանքի ձորը, նայեք ինչպիսի են մեր սարերն ու ձորերը, մեր շատ մարդ կերազերծ են ձորով մի հատ գնար, ոնց ա, սիրուն ա, հրաշալի ձոր ա, հրաշալի, հա՞, ես մի ձեռով քշում եմ, մի ձեռով էլ ազիվ պահել եմ, բայց չէի կարա ես ձորը չնկարեի, դեպի նորավան գնացող ձորը, ահա որ շատ են տուրիստները, են գետի մոտ բաբշե ավտոկանգնելու տեղեր չկար, հիմա գնում ենք մասնակցենք հարսանիքի, շատ չեմ կարա նկարեմ, մոտավորապես ձորի պատկերացումը տեսար, մեկ էլ նորավանքի մոտ կնկարեմ, ունեմ բակա, տենում ես ինչ ա կատարվում, Հեղինե ջան, ոչ մի կերպ հնարավոր չի, հլը վարձանանք նորավանք, նորապսակները գնացել են ինչ-որ տեղ կանգնել, նայ նորավանքը տենում եք, այն վերևա, այս ենց ավտոները շարված են, չենք կարում վարձանանք, նորավանքը ստեղ ստիված պտի ցույց տամ, նայ նորավանքը հենա, էլ ավել չեմ կան բարձամ, այն ատենում ես ավտոներ լրիվ շարված են, այլ է, նա իչքան ավտոկա չենք կարում է թակ, սենց բան հլը չի եղի, պատկերացրու որ հարսանքավորներն էլ չենք կարում բարձանան, ոտքով են նետում, ոպշեմ մի կենանք Եղիկնաձոր առայժմ։ Հա, Հեղինե ջան, էսի այդ ռամկեն ա, մի քիչ գույնը այն չի, բայց այս տարվա բերքը շատ քիչ ա եղել, հեսա Մարտինին ասեմ թող բացատրի, ասա դու ասա։ Հա, ես բացատրեմ, քանի որ առաջ չեղել բերքը, կամացա բերել, դրա համար գույնը մուքը, բայց մեկի մեջ ավելի շատ վիտամիններ կան, քան ստե սպիտակի, մուքը ավելի համեղ ա, քանստե սպիտակը, ահա, բարձա չէ, ավելի առողջարարա քանստե սպիտակը, ահա, ես էլ մեր մեղու կամող ընտանիքն ա, սետա մի հատ խնդա ու ձեռով արա Ամերիկային, ձեռով արա,
շատ հաճելի ընտանիքա, մենք մի արդեն 100 տարի կլի մենակ իրանցից ենք մեղել վերցնում, հրաշալի մեղվագործներ են, հրաշալի մարդիկ են, հրաշալի մարդիկ են, սեփական կլինիկա ունենք, ահա, խնդրեմ, համեցեք իմպլանտացիա կատարենք, ահա, առաջինը ես եմ գալու, չէ, առաջ արդեն շատ են կարել, առաջինը, հա, ես նոր եք կլինիկայից եք, այդ պատրաստում եք գնանք տղայի բանակի Փարիսիագի։ Այո, էսա հայերենիքի Ղարաբաղ։ Վաղը, այսինքն այսօր արդեն, այսօր հենցա պիտի գնան Ղարաբաղ, իրանց տղու զինվոր են բանալում, երթման արարողությանը մասնակցեն։ Մենք որ քո հետ միասին հաջողություն ցանկանանք։ Տղունել, իրանցել գնան հաջող գան, տղենել հաջող ծառայի հետ գա։ Ինչպես բոլոր զինտարարողները մեր զինվոր տղերքը, դե լավ, առայժմ հետ մնացածը հետո։ Լավ, աղմուկոտ սուրճեր խմեցինք, կշտացանք, ասեք ինչ լավ վլոգ էր ստացվել Աշոտի վլոգը, ու չլինեմ չիմանամ, ինչ-որ ուրիշ մեկի մոտ ձեր իմպլանտները սարքել եք և ոչ թե մեր մեղվագործ կլինիկա ունեցող Մարտինենց մոտ, շատ կներվեմ։ Կապեք եմ անում, բայց ասենք խորհուրդ եմ տալիս, գնացեք ձեր իմպլանտները ուրիշ որտեղ պետք է սարքել։ Մեղրը բացում ենք, հիմա մեղրի համը կտեսնեմ, հաստատ կասեմ իմպլանտները որտեղ կանեք ձեր։ Nothing. Ես մա ինչ ես սարքում, առավոտը պիցցա եմ տաքացրել, կերակրել եմ։ Ես թվումա ես ես թողացեմ արդեն։ Մեր երեխեքը մեր խոհանոցից այն կողմ տեղ չեն գնում։ Ես չի լավի մի կերեք է։ Սարում չի նաս կեսուրիս սարքը։ Մյուս տարի կգնաս կվեսնես, մինչև մյուս տարում մի փոքր վերջանալու, այն ըստի մի տարի սպասի, որ Սամուելը չի գերի։ Ասա, տղես։ You're hungry, ինչ ես ուզում։ Արքան չի կշտանում, արքան 3 կտոր մեծ կտոր գիցա եկել, քրասնել հետը։ Դու էլ չես կստացել 3 գիշերով, ես քո համար մարինարա սոս սարքեցի, որքից 3 տղաներին ասացի լողացնեմ փոքրերին։ Լողացնում էի, ասա, մազերը կտրեմ, լողացնեմ, բեկին լողացեցի, արդեն լաշ, եվ մազերը կտրեցի, լողանում է արքայի մազերը, սկսեցի կտրտել, մեկ էլ տեսնեմ, բեկը լացում է, որոշել է երևի սափրվի, ինչ, իրան կտրել է, ես բեխի մասը, բեխերը սափրելուց, արյունը տեսա խառնվեցի իրա, արքայի մազերը ծորում, որ կտրեցի, բեկին հանեցի բաղնիկից, հետո որ մինչև արքայինելու, ասում անցա, բան չեր եղել, արդեն երևում էր, որ տենց լուրջ բան չեր եղել։ Ապա ես դա թանը։ Ու գիցա էի, թխելա, երեք կտոր արնակին պահել էի, թե չորս կտոր։ Ինքը այդ իրա վիրավոր մորուկ բեխով, ինչով, ինչև ես արքային լող, ասեմ, կամ տեսնեմ արնակին էլ ա կերել։ Արնակը ուշ էր գալու, 12-ին, գիշերով Մարինարը ասեցի ամուսնակս, աշխատում արնակինի չասեմ խանութ մտի, արդեն ուշա։ Մարին առան սարկեցի, ոգյորած խմոր ունեի, պիցան թխեցի, դրեցի, եկով չկերով, խմորը շատ մուկալին շատ որ դնում, ինքը չի սիրում, երբ Մարին առայի համնել տարբեր էր, այդ էլ չեր սիրել, չեր կերով, ես ուր կերավ, ես էլ արգանակում կերավ, ինչ է ինքնուրույն չեմ արել, չեմ բացել, ավելի ճիշտ չեմ կտրատել փեթակից առանցնացնել։ Իմիջանից փեթակը մի կուպարկեմ, ես ուտեց մի բան կար, չէ փեթակները հետ էին տալիս։ Տեսել եք, հետ եք հավացեք։ Հետ եք, հետ եք։ Տեսնեք, բեկը լավ է երկում, բեկը ամեն ինչ նա լավ ամեն։ Համաս պետքա հատուկ փաթեթավորման կամպնի ունենա, մենք ճապատատում այներով չես կարող բացել, օքեյ, լին ուզում ես գասնա ես, հաջան, արի, արի, իկիք, հավաքվեք, ասեց, որ մուկ մեղրա, այս տարի մեղր քիչ է, լավ բերք չի եղել, բայց ասեց մուկ մեղրը շատ ավելի օգտակարա, քան բաց մեղրը, ես ասում, հիա դանակ բերել է։ Ես մեկը մա։ Հայց ամը։
Ակո որի մեն ես մոս գեր։ Մեր ես մոտա։ Սայմումա։ Մեր հիկս ուղեն որ մերի բանը մեր ամոնը դեղի պետք ալինի։ Չիշտ եմ ամ, չգիտեմ չիշտ եմ անում, չենց են անում, ոնց են անում։ Հայրին էլ չիշտ եմ անում։ Չիշտ եմ։ Մաման դանակում ես գուկ։ That's a lot of honey. Whoa, Daddy's melting out, Mom. It's a honey flow. It's a honey lava. It's a very hard thing to take a nice picture. Dir hashtag honeycomb. Hey, Yuri. I want to try him. Big bossy hat. Hey, Yuri. Hey, Kiwi. Kiwi, you do that hey, Kiwi thing. What's tomorrow? Չափը վերցնեմ, ասենք, մեն տեսնեմ ինչ ամանան եմ, ահագին մարդ մեղրի ա սպասելու հիմա, տեսան արդեն։ Դա հայի մի համով է, չէ, ասում ես չգիտի մեղր ես կան համով բանա։ Հիս է հի, հանի են ջարս, իմ շատ համով էր։ Գյաբը։ Այս մահելը բերքը ինչ էր ասում, պապաս հիմա չի սեզոնը ոնց որ։ Ամի, բայց ուզում ասեմ կուրսի եղեք, որ մյուս տարի էլ եմ ուզելու, Լիլիթի հետ էլի մեղրի փեթակ եմ ուզելու, Մարտին ձյաձյայինց Հանինա։ Ա, մամ։ Հաճան։ Հավա ու իմեկը Հանի Մեղվապահին եմ շնորհակալություն ասում, պապ ջան, դու էլ ապրես, որ մեղր ուզեցի ուղարկեցիր։ Ասեցի, ես էլ ասեցի,
Ասացի պատիկին ապրես վրենք։ Այդ ինչ ես ուզել, որ չեմ ուղարկել, մեղրել ուզեցի ուղարկեցի։ Հաջան, մամա սուս պատիկին։ Ասում հա, չէ, ասում տատիկին էլ մերսի ասա, ես քան լավ փակել եմ։ Մամա ջան, քեզ էլ շատ շնորհակալ եմ, որ այսքան լավ փակել ես, որ բարոխերով տեղ ասել։ Ինչ սիրուն է։ Լավ, դին փակածեր։ Համով էր։ Հիմա ոչ մի կատիլ ճշնամու պետք, քանի կամբողջը մեղրը կլպստել։ Արնոպի կերը ես չի լիեմ է, որ այսքան համով առա։ Չեն տեսիլ է, խանքը պտապլանա։ Կտրամ լությունը ուտի ուզմեր ծամեր, քանի որը խղջ երեխի մոտմա։ Մեղրի ծամու ծամի։ Հատում գողջ բացվեց, եսի մի ճամը ծարան։ Մամա է տողարկա ծամանները շատ լավ հարմարա։ Կողցել օրեր այսօր։ Ինջելից ես էլ հետևորդներից ես Հայկա Թադևոսյանն ավարկել, Սիրուն Նորա Արծաթյա։ Հայկո ջան, քեզանից էլ եմ շնորհակալ, ժողովուրդ ջան, էլի դուք նեղություն եք քաշել։ Ես համեստորեն լռում եմ, բայց մյուս տարի ոչ մեկ լիլիթին չի տեսնելու։ Կատակ եմ անում իհարկե, բայց իմիջայլոց սա գիտեք ով ա ուղարկել, լավ է, մրցանակս էլ ցույց տամ, որ ասենք չմտածեք ինձ ոչ մեկ ոչ մի մրցանակ չի տալիս իմ կյանքում։ Նա խնդրում եմ ուշադրությունը հրավիրեք այս գրացի վրա։ Հրավիրեցիք համամիտ, չէ՞ գրացի հետ։ Համամիտ է, գիտեմ, գիտեմ։ TikTok-ում, TikTok ճիշտ ասեցի, թե TikTok, ինչևից է, ադիգա հեչ կարևոր չէ։ Հեղինե թրենդի հիմնադիրն է սա ինձ ուղարկել։ Աշոտ ջան, ապրես, շատ շնորհակալ եմ, շատ սիրեցի նվերներս ու բոլորիդ եմ շատ շնորհակալ ձեր ուշադրության համար։ Էմի շնորհակալությունների բլոգ ստացվեց։ Ամալիա ջան, շոկոլադ էլ էի ուղարկել ինձ համար Մոսկովյան, լաստիչկա, մաստիչկա։ Նեղություն եք ասել, չորերը արդեն ահագին շեր եմ արել, այսպես ասած, բաժանել եմ այստեղ այնտեղ, բոլորը սիրել, սիրահարվել են ձեր ծիրանի չրին։ Եթե լտենց, լավ քաղցր ամար էր, ինձ համար քաղցրը մեղրն է։ Մեկ էլ հետևորդներից ջերմ խոսքերը, դրանից են կողմ էլ աշխարհ չկա, այսօրվա դրությամբ։ Վերջ, Արամ ջան, ես հիմա մեղրը կտրատում եմ, տեղավորում եմ, երեխեքին խանութում կուղարկում, առևտրին, վաղը դաս ունեմ, դասի ենք պատրաստվում, եվ այլն, օրը դեռ չի կիսվել, օրը կիսվել է։ Ինչ լավ օր էր։ Այն մաման գտնենք։ Ստում է լավ էր, տակից դուրս եկա այս փեթակի։ Ին հիշելով մամաս էր անում։ Միշտ ամեն տարի ու փոքր ժամանակ եմ ավելի շատ այդ հիշում։ Պապաս բերում էր փեթակը, բայց ոսկեգույն էր, հիշում եմ, ինչքան էինք սիրում նայենք, ոնց համամա ասեց սիրում, կտրտում, այդ ճաղերն էի հիշում ու ճաղերը մի մասից բարակ էտ ոնց որ մեջը բան կար, մի փոքր գտա դրանից, կարող ենք կերանք ասում եմ, դժվար կերած լինենք, արդ տեղավորվեց, թող ինձ մեղվագործ, մեղվապահ, մեղվասեր, հետևորդներս ասեն, ինչը ճիշտ արեցի, ինչը սխալ արեցի, ինչ պետք է արվի այս տեսակ հետակների, մեղրի դեպքում, չնայած իսկ մեղրը ինչ պետք է լինի, դիմանալու այնքան, մինչև ուտենք վերջանա, չփչացող, ինչ արի անել ուրիշ սրանով, բացի ուտելը, ոչ մի կաթիլ թշնամու։ Ծամուն չեմ ծամուն, չիմանակ ծամուն եմ ծամուն, ես ծամուն ծամող չեմ։ Ապսուս պուչիկ չեմ կարող անում, անեմ սրանով։